Ամերիկայի Միացյալ Նահանգների Վիրջինիա նահանգի Մանասաս քաղաքը հպարտանում է իր հերոսական անցյալով եւ ներկա կենցաղով։ Ինչպես քաղաքի պատմության թանգարանի աշխատակիցներից Լիսա Սիվել Օթենն է ասում, Մանասասն ունի հարուստ պատմություն։ Եվ պատմությունը սկսվել է երկաթուղուց, այն դառնալով երկաթուղային կարևոր հանգույց, իր շուրջն է կենտրոնացրել տներ, սակայն դրա դերը մեծացել է հատկապես քաղաքացիական պատերազմի տարիներին։ Այս քաղաքում են 1861 և 62 թվականներին տեղի ունեցել Ամերիկայի քաղաքացիական պատերազմի երկու կարևորագույն՝ Մանասասի առաջին և երկրորդ ճակատամարտերը, երբ ռազմական այս երկաթուղին վճռորոշ դեր է ունեցել ստարկատիրական հարավի դեմ Հյուսիսի ուժերի հաջող գործողությունների համար։ Ամեն օր այս քաղաքում քայլում ենք գետնի վրա, որն իրականում սուրբ է, քաղաքացիական պատերազմի ժամանակ զոհված զինվորների մասունքներով։ Հակառակ կողմերում կռված ամերիկացիները պատերազմից հետո այստեղ միասնաբար կառուցել են բնակավայր և երկաթուղին մեծ դեր է ունեցել նրանց հաշտեցման և կյանքի պայմանները բարելավելու գործում։ Մանասասը այսօր ունի 42,000 ազգաբնակչություն, այստեղ են ամեն տարի անցկացվում մի շարք շքերթներ, ինչպես նաև փառատոններ։ Միջազգային ճաշատեսակների փառատոնը այստեղ սկսվել է 13 տարի առաջ, ինչպես այս միջոցառման կազմակերպիչ Մանասասի Սուրբ Ծննդյան ուղափառ եկեղեցու քահանա վերապատվելի Նեկտարիոս Տրևինոն է ասում, նախապես հունական ճաշատեսակների փառատոնը արդեն 3 տարի է վերածվել է միջազգային ճաշատեսակների փառատոնի։ Մեր եկեղեցու այս միջոցառմանը մասնակցում են ուղափառ եկեղեցու հետևորդ 35 ազգությունների ներկայացուցիչներ, և դա մեր ներկան է այս քաղաքի դեմքը, որն ունի բազմազգ բնակչություն, հարուստ ու գեղեցիկ մշակույթով, պարերով ու երգով։ Այստեղ մատուցվում են եվրոպական, սլավոնական, մեքսիկական, աֆրիկյան, մերձավոր արևելյան, ճապոնական և կորեական ճաշատեսակներ։ Այստեղ կարող եք համտեսել ռուսական գոլուբցի և լեհական կլոբասը, որը վաճառում է ազգությամբ ռուս Փատրիկ Մերին։ Մենք հետևպացիներ ենք ու մատուցում ենք դորովիտ և ալիչա։ Փառատոնի մասնակիցները գոհ են եւ ուրախ, եւ ինչպես մասնակիցներից այս մեկն է ասում. Երջանիկ ենք, որ ունենք միմյանց մշակույթին այսպես ծանոթանալու եւ կերակրատեսակները համտեսելու նման հնարավորություն։ Քաղաքի կենտրոնական տաղավարը փառատոնի երկու օրերին լի է ոչ միայն ճաշատեսակներով, այլ նաեւ երգով ու պարով։ Առաջին անգամ եմ այստեղ, հիանալի է, ուտելիքը համեղ, երկու պարը շատ հաճելի։ Կազմակերպիչներից Թոմ Կոնոլին մեր հարցին, թե ինչու այստեղ չկա հայկական դրոշ, պատասխանում է. Խոստանում եմ, հաջորդ տարի ձեզ հետ բերեք հայկական կերակուր և Հայաստանի դրոշը նույնպես կծածանվի այստեղ։ Այստեղ կերակուրի վաճառքից ստացված եկամուտը ի դեպ չի գնում եկեղեցուն։ Վերապատվելի Նեկտարիոս Տրևինոյի խոսքերով. Այն հետ է գնում համայնքի անդամներին, ծառայելով կարիքավորներին օգնելու, նրանց համար հագուստներ գնելու ու կացարաններ հատկացնելու գործի։ Մանասաս ՆՄՆ-ի այն քաղաքներից է, որտեղ հարգում են ներկան և ուրախանում հաջողություններով, պարծենում քաղաքի մաքրությամբ և լավ հիշում ու հպարտանում նրա հերոսական անցյալով։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն։